Եղեք ջանք, ասեք ինձ լսում եք թե չէ, նախ բարև, ես էլի մի քիչ ուշացա, որի համար ներողություն եմ խնդրում, բայց չստացվեց այս անգամ էլ չուշանալ։ Եղեք ջան, լսում եք, ինձ խնդրում եմ հետադարձ կապ տվեք, հասկանամ լավ լսում եք, որ սկսենք։ Ծածրամ։ Հիմա նորմալ է։ Նորմալ լսվում է, երեխեք։ Բարև, բարև, Ժաննա ջան։ Այստեղ։ Հիմա ձայնս նորմալ է, երեխեք մի հատ կասեք, մի քիչ որ այսպես մոտիկ պահեմ, մի քիչ էլ բարձր խոսեմ, երևի ավելի լավ կլսեք։ Բարև, բարև Սեդա ջան։ Չեք լսում ինձ երեխեք ջան, խնդրում եմ հետադարձ կապ տվեք, այո, ահա, վсё, լավ, ներողություն, ես պետք է թերթեի, որ տեսնեի։ Ոնց եք, լավ եք։ Շնորհակալություն։ Ոնց է տրամադրությունը։ Այսօրվանից արդեն ամեն ինչ համարյա թե ամեն ինչ բաց է։ Հուսամ արդեն դուրս եկել եք մի հատ լավ մանեք եկել, սիրտներդ թեթևացել է, շունչներդ բացվել է, այո, շատ լավ է, ամեն ինչ քիչ-քիչ ավարտվում է, որը իհարկե ուրախացնում է, և բան չմնաց, սա կվերադառնանք մեր բնականոն կյանքին, դրսում էլ արդեն ամառ է, համարյա, հա, ոչինչ որ գարուն է, արդեն ամառային եղանակ է, հենց որ ամեն ինչ լավ կլինի։ Հուսամ այս ժամանակահատվածը ամեն մեկը յուրովի ձեր համար արդյունավետ անցկացրեցիք։ Ամեն դեպքում լավ ժամանակ էր, մնացիք տանը, մտածեցինք, վերաիմաստավորեցինք ամեն ինչ։ Համաձայն եք։ Ամեն դեպքում տենց մի բան պետք էր երևի թե։ Ես շատ լավ հանգստացա, նույնիսկ այդքան լավ եմ հանգստացել, որ հիմա արդեն մի տեսակ դուրս գալու միտքը, արդեն գործի գնալ կամ ինչ-որ մի բան, մի տեսակ հələ որ մտքում հարմարվում եմ, տեսնենք ինչպես կլինի, ինքսից հələ որ համոզում եմ։ Մի տեսակ, որ մի քիչ շատ էլ տանը մնում ես, լրիվ հակառակ էֆեկտն է լինում, արդեն դուրս գալ չես ուզում։ Այնպես որ իմ մոտ այդ շրջանն է, բայց ոչինչ։ Ինքս ինձ կհամոզեմ, ամեն ինչ արդեն տեղը կընկնի, նորմալ կլինի։ Հիշում եք, չէ, ինչի ենք հավաքվել։ Լավ ենք Մարինե ջան, դուք լավ լինեք։ Ինչի ենք հավաքվելու, վա հիշում։ Բարև Մարիամ ջան, չգիտեմ, տեղում եմ լինելու թե չէ, զանգի կխոսենք։ Դեռ որ երեխեք ջան, գրասենյակը չենք բացելու։ Խոսքը մեր Արտաշատի գրասենյակի մասին է, ովքեր որ օգտվում են մեր մոտից։ Իմացեք, դեռ որ չենք բացելու, երևի թե ամսի 10-ից հետո տեսնենք ոնց կլինի։ Ամսի 10-ից հետո ըստ երևույթին առայժմ մեր հին ձևով, նույն տարբերակով, ոնց որ մինչև այդ աշխատում էինք։ Նույն կերպ ենք աշխատելու։ Այնպես որ այդպես։
Եվ հիշացնեմ, թե ինչի ենք հավաքվել, եթե կան մարդիկ, ովքեր չգիտեն, չնայած կասկածում են, որ ներողություն, քիչ էր մնում անջատեի։ Հավաքվել ենք անցկացնելու մեր արծաթազարդերի խաղարկությունը, որին շատ երկար սրտատրոփ սպասում եք, մի քիչ շատ ձգվեց այս վիճակի հետ կապված, երկու ժամանակահատված, ահա Լուսինե ջան, դու հո լավ գիտես, Լուսինեն միշտ պարտաճանաչ բոլոր խաղարկություններին մասնակցում է ու բավականին հաճախ էլ շահում է, այնպես որ Լուսինեն հաստատ գիտի ինչի ենք հավաքվել։ Այնպես որ տենց երեխեք ջան, կուտակվել է երկու ժամանակահատվածի համար ենք անցկացնելու 5 եւ 6։ 5-ին չանցկացրեցինք ինչ-ինչ պատճառներով, բայց այսօր այդ սխալը կշտկենք ու կանցկացնենք 5-րդ կատալոգի արդյունքների հիման վրա եւ 6-ի։ Լավ, մի հատ այնտեղ են թղթերը կտաս։ Հիմա ես այդտեղ այս 5-րդը էլի արդեն տեղավորել եմ այս ամանիկի մեջ եւ այստեղից, քանի որ 5-րդ շրջանը մի քիչ բարդ ժամանակահատված էր, մի քիչ մասնակիցների թիվը քիչ է ստացվել, բայց ոչինչ, հետո արդեն հաջորդին ուշքի ենք եկել ու նորմալ թափով մասնակցել ենք, այս ժամանակահատվածի համար կխաղարկենք 1 սարդ ընդամենը, իսկ հաջորդի համար արդեն 3 սարդ, այնպես որ հիմա տեսնենք, թե ով է շահելու, հիմա տեսնենք ինչ խաղարկենք, եկեք սկսենք այս ուճուրիկ մատանիից, տուփեր չունեմ ցավոք, կներեք, այսպես ես ցույց կտամ, իսկ հիմա տեսնում եք սիրուն նրբիկ պուպուշ մատանիա, մի մասը իդեպ ոսկե ջուր է, այսպես չգիտեմ կամերան երևի չի փոխանցում ու հիմա հեսա կխառնենք ու կգտնենք իր տիրոջը։ Այսօր այդ գործողությունը ես մենակ կանեմ, օգնողներս շատ զբաղված են։ Հիմա միկրոֆոնը ես մի քիչ ներքև կպահեմ եւ որպեսզի այսպես բարձր պահեմ, դուք տեսնեք ոնց եմ խառնում ու հանում։ Okay։ Այսպես մի հատ լավ խառնում ենք, մի հատիկ անուն ենք հանելու, հիշում եք, չէ՞։ Տեսնենք ով է շահում մատանին։ Եվ այսպես։ Շահում է Նազարյան Կարինեն։ Տեսնում եք, հայլայնն է, բայց ինձ թվում է, որ շատ ուզենաք կկարդաք։ Այս մատանին, սիրուն մատանին, շահում է Նազարյան Կարինեն։ Երևի թե Կարինեն մեզ չի նայում, բայց ամեն դեպքում Կարինե ջան, շնորհավորում ենք, հետո կնայես ձայնագրությունը։ Շահում ես այս պուպուշ մատանին, քեզ նման նուրբ, սիրուն մատանին, որի մի մասը դեպ ոսկե ջուր է։ Արծաթից բացի եւ շնորհավորում ենք եւս մեկ անգամ։ Ահա, սա դնում ենք մի կողմ, հիմա քանի որ երկրորդ այսպիսի սիրուն աման չունեի, հիմա կհանեմ այս 5-րդ շրջանի ժողովրդի անունները եւ կտեղադրեմ 6-ինը։ Այդ ընթացքում խոսենք, եթե ինչ-որ հարցեր ունեք, իդեպ ձայնս լավ լսում եք, ներքև եմ իջացրել, թե ինչ-որ հարցեր ունեք, ինչ-որ հուզող ձեզ ինչ-որ պահեր կան, կարող եք ուղղել, մինչև ես արդեն 6-րդ շրջանի մասնակիցների անունները հերթով ծալեմ ու գցեմ իմ սիրունիկ ամանիկի մեջ։ Եվ հիշացնեմ, որ այս 6-րդ կատալոգի համար կհանենք 3 հոգու անու, 3 հոգի կշահի։ Ահա, բոլորը շնորհավորում են Կարինեին, շնորհավոր Կարինե ջան։ Խոսեք երեխեք ջան, որպեսզի ժամանակահատվածը շատ ձանձրալի չանցնի, հենց ասեք տեսնեմ ինչ կա չկա, ոնց եք, ու եթե ինչ-որ հարցեր ունեք այդ ընթացքում գործի հետ կապված եւ ոչ միայն գործի հետ կապված, գրեք, ես մեծ սիրով կպատասխանեմ, մինչև ես սիրուն ծալեմ ու տեղադրեմ մեր հաջորդ շրջանի մասնակիցների անունները։ Շնորհավորանքները հնչում են Կարինեի հասցեին, իսկ Կարինեն իսկի տեղյակ էլ չի, իր համար հանգիստ ապրում է դեռ որ։ Այսպես։
Սա վերջին էր։ Անահիտ Սահակյան, Կարինեն Արտաշատից համար ինձ ջան։ Անահիտ Սահակյան, ոնց միանանք, ուրեմն խաղարկությունը ասեմ, որ եթե կան մարդիկ չգիտեն թե ինչ առիթով է անցկացվում, մեր Faberlic ընկերության օգտվողների համար է, ովքեր ամեն կատալոգային ժամանակահատվածում ուղղակի իրանց սովորական գնումները խանութից անելու փոխարեն անում են մեր ընկերության on-line խանութից։ Եթե հետաքրքիր է, ես խաղարկության ավարտից հետո պայմանները ավելի մանրամասն կներկայացնեմ ու բացի դրանից, որ մեր խաղարկության մասնակիցները օգտվում են զեղչից, ստանում են նվերներ, մասնակցում են լիքը հետաքրքիր փակ ակցիաների, որը մենակ գրանցված խորհրդատուների համար է, նաև այսպեսի խաղարկության են մասնակցում ու ամեն կատալոգի մենք ամեն 21 օրը մեկ, այսինքն անցկացնում ենք այս խաղարկությունը եւ ամենակիչը 2-ից 3 մարտ շահում է արծաթյա զարդեր։ Այս կարճ ուղղակի թե ոնց է անցկացվում, իսկ եթե ուզում եք միանալ, իմ անձնական էջին եւ ես ձեզ մեծ սիրով մնացած մանրամասները կներկայացնեմ։ Եվ այսպես արդեն տեղադրեցի եւ հիմա մի լավ կխառնեմ։ Ձայնս լավ է, չէ՞ լսում։ Ես հնարավորինս բարձր եմ խոսում, քանի որ մի քիչ այսպես անենք, ահա, միկրոֆոնը բարձրանա։ Եվ հիմա այստեղ կխառնենք ու կհանենք 3 հոգու անուն եւ առաջինը կգտնենք այս մատանու տիրոջը, այս միակ տուփն որ մնացել է, հեսա ճանապարհները որ բացվեն, արդեն իհարկե ստանաք համապատասխան փաթեթավորմամբ, սիրուն տուփիկով եւ հիմա այս մատանու տիրոջը կգտնենք էլի ինքը արծաթից, ռոջիմապատ ու տեսեք ինչ սիրուն փայլում է լույսի տակ։ Եվ ցերկոնից քարերով, մեծն էլ փոքրն էլ ցերկոնից քարեր են։ Տեսեք ինչ սիրուն է փայլում։ Եվ հիմա մի հատ լավ կխառնեմ ու կտեսնենք թե ով է շահում այս մատանին։ Եվ մատանին շահում է Մարգարյան Մարիամը։ Տեսնում եք, մի քիչ անտիկվար իմ ձեռագրով գրած, բայց ինձ թվում է, որ շատ ուզեք կկարդաք Մարգարյան Մարիամն է շահում։ Մարինե ջան, իսկ ուշես Մարիամը որտեղից է։ Մամայի կծել եմ։ Արի մամային օգնի։ Միլացի, արի որ մամային օգնես։ Նստի, ասա բարև ձեզ։ Չես ասում։ Մարինե ջան, չես ուզում ասես, Մարգարյան Մարիամը մեր Գյումրիի Մարիամն է, այո, թե չէ։ Ամեն դեպքում մինչև Մարինեն կպատասխանի, Մարիամ ջան, եթե նայում եք մեզ, շահում եք այս սիրուն մատանին։ Իդեպ Մարիամը նոր է մեզ միացել ու եթե չեմ սխալվում, առաջի կատալոգն է, որ պատվեր է անում, եթե ճիշտ եմ, եթե սխալ եմ, Մարինե ջան, ինձ կուղես։ Ու միանգամից տեսեք, այսպեսի հաճելի անակնկալ կստանա Մարիամը նաև նորեկի նվերը մեր, քանի որ մեր բոլոր նորեկները ունեն շատ ջող սիրուն նվեր։ Եվ նաև շահեց այս պուպուշ մատանին։ Մարգարյան Մարիամ։ Եվս մեկ անգամ շնորհավոր ենք վաճառվում բարևի դեպ, չի վաճառվում մատանի խաղարկվում է։ Մարինե ջան, ճիշտ է, մեր Գյումրիի Մարիամն է, ահա, ճիշտ է հիշում, всё։ Մեր նորեկ Մարիամն է, ճիշտ է, ես հիշում փաստորեն, Մարիամ ջան, եւս մեկ անգամ շնորհավորում եմ եւ կկապվենք ձեզ հետ ու կտեղեկացնենք, թե ոնց կարող ենք ձեզ ուղարկել։ Ըստ երևույթին եւի փոստով, որտեղ Գյումրիից այստեղ հազիվ թե գաք հասնեք մի զարդի համար։ Հիմա ցույց տամ, թե ինչ ենք հաջող երկրորդ զարդի տիրոջը, երկրորդը կախազարդը, չգիտեմ երևում է թե չէ, ինքը քարը թափանցիկ է ու այս նախշը շատ սիրուն, այսպես ամբողջ գեղեցկությունը քիչ մոտիկ պահեմ, չգիտեմ երևում է թե չէ, բայց շատ սիրուն կուլոն է ինքը, թափանցիկ քարով ու հետևից շատ սիրուն նախշեր է երևում, ինձ որ շատ է դուր գալիս այս կուլոնը, մի խոսքով գտնելու ենք այս կուլոնի տիրոջը։ Հիմա ես էլի մի լավ խառնեմ, այսօր օգնականներս ինձ ինչ հրաժարվել են, ոնց որ այս ծանր գործը մենակ եմ անում, մի լավ խառնում եմ ու տեսնենք ում բաժին հասավ
Այս կլոնը բաժին է հասնում մեր Կիրակոսյան Գայանեին, ով արդեն վետերան է այս գործում։ Գայանեի երրորդ զարդն է արդեն, որ շահում է մեր խաղարկությունների արդյունքում։ Գայանեն այստեղ չի, կարծես թե չտեսա, բայց Գայանե ջան, շահում այս կախազարդը, ես էլ արդեն երրորդ անգամ տեսնում եք, երբ որ պարտաճանաչ մասնակցում եք, արդեն բնականաբար շանսերը ավելի մեծանում են ու նաև հաճախականությունն է շահումների մեծանում եւ մի տարի չկա երևի Գայանեն մեզա միացել ու արդեն իր երրորդ զարդն է շահում։ Գայանե ջան, շահում ես այս սիրուն զարդը։ Շնորհավորում եմ քեզ։ Գայանեն էլ արգավանդից է, ըստ երևույթին արդեն գիտենք ոնց ուղարկենք, քանի որ առաջին անգամը չի։ Գայանեն արդեն ասեցի վետերան է այս գործում։ Եվ հիմա արդեն խաղարկում ենք մեր երրորդ վերջին զարդը, որը չգիտեմ ոնց բռնեմ, որ գեղեցիկ երևա, եկեք տնեմ այս տուփի մեջ, որ ամբողջ գեղեցկությունը տեսնեք, քանի որ մի քիչ հարմար չի ձեռքով։ Խնդրեմ։ Այս բուջուրիկ նուրբիկ ականջողերն ենք խաղարկելու։ Տեսնում եք ինչքան նուրբ ու սիրուն են։ Քարնել այս լույսից ինչ սիրուն փայլում է հավեսին։ Իմ ականջողը։ Անեմ երևի։ Ահա։ Հիմա արդեն վերջին զարդն ենք խաղարկում, այս արդեն գտնենք սրա տիրոջն էլ եւ անցնենք առաջ։ Եվ արդեն վերջին անգամ էլի մի լավ խառնում եմ։ Լավ խառնում եմ, որ մի քիչ ջղայնանաք, մի քիչ սպասեք, մի քիչ անհանգստանաք։ Եվ սո լավ հերիքա երևի, հերիքա մեղկեք։ Եվ ականջողերը, այս պուպուշիկ նորբիկ ականջողերը շահում են մեր Սոֆին։ Մի քիչ չգիտեմ ինչի աննման, բացարձակ հայերենի նման չի այս դիրքով, բայց ամեն դեպքում էլ եմ ասում, որ լավ ուզեք կկարդաք Սոֆի Վարդանյան։ Դες հայլայնացուց տալիս հերիք չի, մի հատ էլ իմ խզբզանքը։ Heç սիրուն ձեռագիր չունեմ։ Ինչևէ, շնորհավոր ենք Սոֆին է, Սոֆի ջան շահեցի իր ականջողերը, Սոֆին արտաշատից է, ինքը կմոտենա կվերցնի, կարծեմ թե մեծ դժվարություն չի ներկայացնի եւ այսքանով ավարտեցինք, հեսա նորից մեկ անգամ հիշացնեմ, եթե մարդիկ ովքեր նոր են մեզ միացել, ասեմ, որ անցկացնում ենք մեր արծաթյա զարդերի խաղարկությունը, արդեն ավանդական դարձած, որը մենք 1 տարուց ավելի պարտաճանաչ ամեն կատալոգի ավարտից հետո միշտ անցկացնում ենք, եթե ինչ-ինչ պատճառներով մի քիչ ուշանում ենք, արդեն մեր խորհրդատուները հիշեցնում են անընդհատ, չեն թողնում որ մոռանանք, ամեն դեպքում ես մեծագույն սիրով ամեն անգամ անցկացնում եմ այս խաղարկությունը եւ այս անգամ անցկացրեցինք 5 եւ 6 կատալոգների համար, 5 կատալոգի համար խաղարկեցինք 1 զարդ, իսկ 6-ի համար 3 զարդ։ Եվ հիշեցնեմ, թե ովքեր շահեցին, շահեց Նազարյան Կարինեն, ճիշտ եմ, մի հատ նայեմ հիշողությանս, Նազարյան Կարինեն, պաստորեն ճիշտ եմ հիշում, Նազարյան Կարինեն, ով արտաշատից է, շահեց այս պուպուշ նրբիկ մատանին, մատանի շտապում է հասնել տիրոջը և տապալվեց գետին, հետո մենք կգտնենք ոչինչ, շահեց Մարգարյան Մարիամը, այս պուպուշ մատանին, մատանի կգնա Գյումրի, տեսեք ինչքան սիրուն է փայլում, ինձ այդ փայլը շատ դուր եկավ, չեմ կարողանում լույսը բռնել, ինչևէ Մարիամ ջան, շահում ես այս սիրուն մատանին, մատանին կգնա Գյումրի, այս մի կախազարդը արդեն մեր խաղարկության վետերան վաստակավոր Գայանե Կիրակոսյանն է շահում, կգնա Արգավանդ, շնորհավոր ենք Գայանեին և վերջինը արդեն այս պուպուշական ջողերը շահեց մեր Սոֆին, ով արտաշատից է, Սոֆին կվերցնի հենց գրասենյակից։ Պաստորեն այսօր աշխարհագրությունը ոնց եղավ, աշխարհագրությունը 2 արտաշատ և Գյումրի ու Արգավանդ։ Ահա այսպիսի աշխարհագրություն ուներ այսօր մեր խաղարկությունը, եւս մեկ անգամ բոլորիդ շնորհավորում եմ, երեխեք ջան, առողջ կրեք, բարով կրեք ու հիշեք, որ այս յուրաքանչյուր զարդ ձեզ ուղարկում եմ շատ մեծ սիրով ու անպայման վստահ եղեք, որ իրանց կրելուց միշտ լավ բաներ ա ձեզ հետ պատահելու, այնպես որ
Այնպես որ այդպես երեխեք ջան։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ դեռ չեն մասնակցում, բայց շատ են ուզում մասնակցել այս խաղարկությանը, հիմա մի փոքր կներկայացնեմ թե ոնց կարող են մասնակցել, միանալ, հա, արդեն ասեցի, որ բնականաբար խորհրդատուների համար է միայն, այսինքն այն մարդկանց համար, ովքեր գրանցված են ընկերությունում, ուզում եմ մի պարզ բան պարզաբանել ավելի շուտ, որ գրանցվել Faberlic-ում պարտադիր չի, որ զբաղվեք վաճառքով։ Մարդկանց 90% եւ ավելին այդպես է կարծում, որ գրանցվում Faberlic-ում, ուրեմն անպայման պետք է վաճառք անեն, բայց բնավ այդպես չի, քանի որ ընկերության պրոդուկցիան այնքան մեծ ու բազմազան է, որ դուք ընդհանրապես կարող եք ձեր սովորական գնումներն անել։ Պրոդուկցիան 15 կատեգորիաներում համարյա ամեն ինչ ունենք, ես ինքս 100%-անոց օգտվող եմ խանութի ու այստեղից ամեն ինչ եմ գնում, բացի ուտելիքից։ Ամեն ինչ գնում եմ այստեղից, քանի որ ինչ որ ինձ անհրաժեշտ է այստեղ կա։ Եթե կա այստեղ, կա ավելի լավ պայմաններ, ես գնում եմ անմիջապես արտադրողից, որակի իմաստով ոչ մի խնդիր բնականաբար այդ դեպքում լինել չի կարող, ինչու հարստացնեմ այլ խանութների։ Կգնամ իմ խանութից, կստանամ լիքը առավելություններ։ Այսպես երեխեք ջան, եւ բոլոր նրանք, ովքեր որ կուզենան միանալ, ասեմ, որ կարող եք ինձ գրել իմ անձնական էջին, ես մեծ սիրով յուրաքանչյուրիդ կօգնեմ, ցույց կտամ, թե ինչպես կարող եք անել խելացի գնումներ, խելացի շահավետ ու այսօր նաև անվտանգ գնումներ, քանի որ ընկերության բոլոր պատվերները, մինչև այս իրավիճակներ մենք այդպես ենք աշխատում, առցանց ենք պատվերները ձևակերպում ընկերության ռեգիոնալ պահեստի վրա եւ այնտեղից արդեն ստանում ենք յուրաքանչյուրս մեր բնակության վայրում ու ասեմ, որ այս իրավիճակում ընկերությունը կազմակերպել է նաև մինչև տուն առաքում եւ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում բոլոր նրանք, ովքեր որ կցանկանան, կարող են պատվիրել մինչև տուն առաքում, կարող են հանգիստ օգտվել, որոշ շրջաններում դա անվճար է, որոշ շրջաններում փոքր, քանի 600 դրամ արժե, հա, պահեստը 600 դրամով է կազմակերպվում, իսկ որոշ շրջաններում նաև անվճար։ Այնպես որ կարող եք օգտվել ու կատարել խելացի գնումներ։ Ասեմ, որ մի բան էլ ասեմ, որ սա մեր կատալոգն է դեպ, մեր գործող կատալոգը, որը մինչև ամսի 17-ն է գործելու։ Ու ասեմ, որ մեր ընկերության պրոդուկտը շատ մեծ է, երեխեք ջան։ Մեր կատալոգում, ամեն կատալոգում ընդամենը 1000-ից 1500 անու տեսականի է, հա, ներառված, բայց մեր տեսականին 8000-ից ավելի է։ Ու բնականաբար ամեն կատալոգում 8000 անու տեսականի ներառել, բնականաբար մեր կատալոգը կլիներ, չգիտեմ, ինչ որ ահռելի ծանր ինչ որ մի բան, որը բնականաբար պրակտիկ չի լինի։ Այդ պատճառով ընկերության ողջ պրոդուկցիան հասանելի է միայն այն մարդկանց համար, ովքեր ունեն այդ համապատասխան էջը եւ կարող են դրա միջոցով նայել, բացահայտել ու օգտվել ամենակարևոր։ Ընկերությունը տարբեր բաներ է առաջարկում, երեխեք ջան, նույն բաները ամիս առնում եք խանութներից, կլինի հիգիենայի միջոցներ, կլինի տնտեսական միջոցներ, հա, կլինի, չգիտեմ, դե բնականաբար դեկորացիա կոսմետիկա ամեն անգամ չենք առնի, բայց ամեն դեպքում այնպիսի բաներ, որոնք շատ արագ սպառնում են ու մենք այսպես թե այնպես այդ գումարները ուղղորդում ենք, հա, ինչ որ մի խանութ։ Եթե կա ավելի լավ խանութ, որը ձեզ դրա համար տալիս է նախ մշտական զեղչ 20%, հա, տալիս է հնարավորություն մասնակցել փակ ակցիաների, հա, որտեղ ունեք հնարավորություն մինչև 70% զեղչից օգտվելու, տալիս է հնարավորություն առաջին գնման համար ստանալու շատ ճոխ նվեր, որը համարյա ձեր կատարած գնումների թվին է հավասարազոր։ Հիմա մի փոքր ներկայացնեմ այս ակցիան, սա այն բոլոր այն մարդկանց համար, ովքեր կգրանցվեն ու պատվեր կանեն մինչև ամսի 17-ը ներառյալ, հա, ընկած ժամանակահատվածում։ Ընդհանրապես հարկավոր է ունենալ էջ, որի համար կարող եք դիմել ինձ անձնական նամակով, ունենում եք էջ եւ ընդհանրապես ձեր պատվերներն եք ձևակերպում 13490 դրամի, որից հենց անմիջապես ստանում եք զեղչ 20%, անմիջապես ոչ մի խանութ ձեզ 20% զեղչ անմիջապես չի առաջարկի, հա, ու պլյուս ձեր հաջորդ գնումների հետ արդեն ստանում եք այս հավաքածուն, եթե լավ երևում է, 3 կտորից է բաղկացած այս հավաքածուն, որի արժողությունը մոտ 7-ից 8000 դրամ է, հա, մեր կատալոգներում ստանում եք ընդամենը 10 դրամով եւ դա միայն նրա համար, որ դուք ուղակի սովորական խանութ գնալու փոխարեն ուղակի ընտրել եք ընկերության on-line խանութը։ Այսօր այն մարդիկ, ովքեր կյանքում չգիտեն էլ ինչ է on-line խանութը, նրանք էլ իմացան թե ինչ է այն եւ այդ իմաստով մի քիչ ավելի հեշտ է ընկալվում հիմա, հա, մեր ընկերության on-line խանութը երբ որ ներկայացնում ենք, ամեն դեպքում արդեն եթե օգտվել եք թեկուզ մի անգամ, հա, թեկուզ այս ժամանակահատվածում մի անգամ օգտվել եք on-line խանութից, ուրեմն զգացել եք նրա ողջ առավելությունները, քանի որ ինքը առաջին հերթին հարմարավետ է, քանի որ ինչ որ բան գնելու համար ստիպված չեք տանից դուրս գալ, ուղղակի տանը նստած ձեզ համար մատների շատ
արագ շարժումներով ձեր համար շատ արագ պատվեր եք ձևակերպում, եթե նոր եք պատերի ձևակերպումը ձեզ համար կտևի մոտ 10-ից 15 րոպե, իսկ եթե արդեն մի քիչ փորձառու եք, մաքսիմում 5 րոպե։ Ես իմ բոլոր պատվերները հավաքում եմ երևի 3-ից 5 րոպեում, քանի որ արդեն ընկերության պրոդուկցիային ամբողջությամբ ծանոթ եմ ու շատ արագ գտնում եմ այն, ինչը որ ինձ պետք է։ Այսինքն պատկերացրեք 5 րոպեում անել գնումներ, որի համար եթե ես խանութ գնայի, հաշվեք, որ բնականաբար կգնայի որոշակի ճանապարհ, հա, բնականաբար եթե մեծ խանութ ենք մտնում, ինձ թվում է բոլոր կանանց աղջիկների մոտ էլ այդպես է, թեկուզ եւ ցուցակով գնաք, թե ես երբեք ցուցակով չեմ գնում խանութ, բայց միշտ ինչ որ շեղող հանգամանքներ լինում են, անպայման ինչ որ բաներ կլինի, որ կուզենաք նայել, տնտղել եւ այլն եւ այլն։ Եվ այսպես սովորական գնումներ անելու համար դուք կծախսեք ժամանակի իմաստով, ամենակիչը, եթե ճանապարհն էլ հաշվենք, նայած թե ինչ հեռավորության վրա է, ամենակիչը մի ժամ կծախսեք, եթե ոչ ավելի։ Եթե ես ինչ-որ մի հատ մեծ սուպերմարկետ եմ ընկնում, չգիտես ինչ պատճառով, որը շատ հազվադեպ է լինում, ես այդ սուպերմարկետում ես կարամ ժամերով ման գամ ուղղակի ու հաթաթ տնտղեմ։ Դա ժամանակի կորուստ է, ինքն էլ հասկանում եք, եթե դա լինում է տարվա մեջ մի քանի անգամ, դա իհարկե ոչինչ չներելի է, մեկ-մեկ կարելի է, բայց եթե դա մշտապես է, դուք հաշվի առեք, որ դուք ձեր ժամանակն եք ծախսում ու բացի այդ չեք ստանում այն առավելությունները, որը ձեզ տալիս է մեր ընկերությունը, ու պետք չի էլ եմ ասում մտածել, որ գրանցվել ընկերությունում, այդ գրանցվել բառից առհասարակ մարդիկ շատ են վախենում, չգիտես ինչի, իրանք մտածում են ինչ-որ պարտավորություններ է իրանք վրա լինում, պետքա պարտադիր գնումներ անեն, ոչ, ինքն էլ նույն խանութների նման խանութ է, այսօր առևտուր ունես անելու, առևտուրը տարած չունես, բնականաբար խանութը չի գալու կռիվանի, որ դու առևտուր չարեցիր։ Բնականաբար չէ, խանութը այս պարագայում մեջ ընկերության օնլայն խանութը քեզ կտա բացի այդ իմ նշված առավելություններից, նաև անընդհատ քեզ համար կստեղծի այնպիսի պայմաններ, այնպիսի հարմարավետ պայմաններ, այնպիսի շահավետ պայմաններ, որ դու ուղղակի չես կարողանա հրաժարվել, քանի որ ինքը շատ լավ է, եթե հաշվել գիտեք, բնականաբար կհաշվեք, կտեսնեք, որ բավականին ձեռնտու է ու մեծ սիրով կանեք։ Ու ասեմ, ես ինքս ընկերության պրոդուկտից արդեն 10 տարուց ավել օգտվում են, ովքեր ինձ վաղուց գիտեն, որ ես ընկերության պրոդուկտը շատ սիրում եմ, խենթանալու աստիճան ու ես իրա ֆանատն եմ մոտ 10 տարի։ Ու ասեմ, որ այդ 10 տարվա ընթացքում մի օր անգամ չի եղել, որ չգիտեմ, իմ մոտ ինչ-որ ցանկություն առաջանա, ինչ-որ մի հատ ուրիշ բան փորձելու։ Բնավ այդպիսի բան չի եղել, քանի որ ընկերությունը շատ լավ աշխատում է ու այնպես է անում, որ անընդհատ նորույթներ են լինում, անընդհատ ինչ որ նույն շարքերը, ասենք, ժամանակի ընթացքում ավելի կատարելագործվում են, ավելի լավանում են ու որպես գնորդ դու ժամանակ անգամ չես ունենում։ Ես օրինակ շատ սիրում եմ իր դեմքի խնամքի միջոցները, ես հենց դրա համար եմ այս ընկերություն եկել, դեմքի խնամքի միջոցները եւ ինձ նամակ եկավ եւ շեղեց, մի րոպե փակեմ։ Եվ ինչ եմ ուզում ասել, որ այս ժամանակահատվածում ես բացարձակապես չեմ հոգնում այդ պրոդուկտներից, քանի որ ընկերությունը այնքան արագությամբ դեմքի խնամքի միջոցներ թողարկում, որ մեկը չվերջացած արդեն մյուսը մի խոսքով այսպես շարունակ ու մեկը մեկից ավելի լավ, մեկը մեկից որակով ու ասեմ մի բան էլ նրանք ովքեր որ ինչ չգիտեն, ես ինքս հենց ընկերություն եկել եմ շատ վատ մաշկ ունենալու պատճառով, քանի որ դեռահասության տարիքում շատ լուրջ խնդիրներ ունեի մաշկի հետ կապված ու ոչ մի բան ինձ չէր օգնում ու երբ որ կարծեմ եթե չեմ սխալվում 2002 թվականներ եթե չեմ սխալվում առաջ անգամ հեռուստատեսությամբ տեսա որ Faberlic ընկերություն հա կիսլարոդնայ կոսմետիկա եւ մինչեւ այսօր էլ մեր կիսլարոդնի կոսմետիկան հա ինքը բնականաբար իմ ֆավորիտն է եւ լավագույն միջոցներից մեկն է դեմքի խնամքի համար ու բնականաբար հենց այդ պահին ինչ որ sense մի հատ ինչ-որ շլչոք եղավ գլխիս մեջ ու ես շատ արագ այն ժամանակ հիմիկվան նման չէր, բացարձակապես մարդ չկար, ես շատ երկար ինչ-որ մարդու ման եկա, որ ես իր մոտ գրանցվեմ, որովհետև ես շատ լավ հասկանում էի, չեմ հիշում որտեղից ոնց ով էր ինձ ասել, բայց ես գիտեի, որ բոլոր գրանցված խորհրդատուները ինչ-որ զեղչեր ունեն ու բնականաբար եթե օգտվում եմ, ինչեւ ես այլ ընկերությունից էի օգտվում Ես հասկացա, որ դա ձեռնտու է բնականաբար ու շատ երկար, շատ մեծ դժվարությամբ ես գտա խորհրդատու իմ Սերինեին, իդեպ Սերինեին իմ ընկերների մեջ, չգիտեմ, եթե կտեսնես ինձ Սերինե ջան, ողջույն, եւ շնորհակալություն, որ առաջին անգամ ինձ գրանցեցիր Faberlic-ում, քանի որ այդ օրվանից երեխեք ջան, իմ կյանքում շատ բան փոխվեց ամեն իմաստով, հա, քանի որ ես այդ ընթացքում լուծեցի շատ լուրջ մաշկային խնդիրներ, որը
բնականաբար իմ համար լիքը կոմպլեքսների աղբյուր էր դարձել ու մինչև այսօր էլ ես ամեն օր շնորհակալություն եմ հայտնում ուղղակի ընկերությանը, իր պրոդուկտին, որ կարողացա այդ պրոդուկցիայի միջոցով այդ լուրջ խնդիրները լուծել, մարդկային խնդիրներս, որը ոչ մի բան ոչ մի տեսակի միջոց այդ ժամանակահատվածի համար արդեն ես չէի թողել ոչ դեղատներում, ոչ խանութներում, ամեն ինչ փորձարկել էի, բայց միայն մեր թթվածնային կոսմետիկաներ, որ գործեց այդ հրաշքը, որին ես սպասում էի շատ երկար ու միշտ այդպես է երեխեք ջան, եթե ինչ-որ մի բանի հավատում եք, ինչ-որ մի բանի սպասում եք, միշտ էլ դա ստանում եք։ Եվ դա հենց այն հրաշքն իմ մաշկի համար, որը եղավ ու բնականաբար դրանից հետո էլի եմ ասում, շատ բան փոխվեց կյանքումս, քանի որ մի շարք կոմպլեքսներ վերացան իմ կյանքից։ Եվ թեև այնպես չի, որ մինչև 100% դրանցից ազատվել եմ, ես դրանց վրա աշխատում եմ, քանի որ կոմպլեքսը ինքը լավ բան չի, եւ առհասարակ ես այն կարծիքին եմ, որ եթե ինչ-որ մի բան քեզ խանգարում է նորմալ ապրել, հա, ինչ-որ մի բան խոչընդոտում է, պետք է ամեն կերպ փորձել այնպես անել, որպեսզի դա վերացնեք։ Պետք չի կոմպլեքսներով ապրել հավերժ մինչև խորը ծերություն, շատ բանից ամաչելով, շատ բանից քեզ զրկելով, եթե դրա կարիքը չկա, ամեն դեպքում իմ խորհուրդը դա, ես մինչև մայլ եմ ասում, ունեմ որոշակի կոմպլեքսներ, որոնց վրա ուղղակի աշխատում եմ, որպեսզի դրանք վերանան, ձեզ էլ նույն խորհուրդը տալիս եմ, քանի որ կոմպլեքսները ոչ մեկին չեն օգնել, միայն խանգարել են։ Իսկ խանգարող հանգամանքները պետք է հեռացնել կյանքից։ Էլ ինչ ասեմ, երեխեք ջան, պրոդուկտի մասին երկար չեմ խոսի, եթե հետաքրքիր է, ես հենց այսօր վիդեո եմ գցել, որտեղ թերթում էի կատալոգը ու ձեզ համար ներկայացնում էի մեր ընկերության պրոդուկցիան, հա, եթե հետաքրքիր է, անցեք մի հրապարակում ներքև, կտեսնեք այդ ինչպես եմ թերթում կատալոգը, կտեսնեք, նաև ամբողջական կնայեք, կծանոթանաք եւ էլի հիշեցնեմ, որ ամբողջ կատալոգում մեր տեսականին ողջ տեսականին չի ներառված կատալոգի մեր տեսականում մեծագույն մասը ինքը մնում է միայն էջերի վրա, այսինքն հասանելի միայն այն մարդկանց, ովքեր որ ունեն էջեր, որի համար իդեպ կարող եք դիմել ինձ, ես մեծ սիրով երեխեք ջան կբացեմ ձեզ համար այդ էջերը եւ ձեզ ցույց կտամ, կսովորեցնեմ, թե ինչպես կարող եք անել խելաց գնումներ մեր ընկերությունից, քանի որ այսօր ավելի քան ինքը արդիական է ու բացի այդ ասեմ, որ կատարում եք անհպում գնումներ, որն էլ պակաս կարևոր չի։ Այսպես Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ բոլոր նրանք, ովքեր որ մինչև ամսի 17-ը կմիանան մեր թիմին, կստանան բացի զեղչից, 20% զեղչից, կստանան նաև այսպիսի սիրուն հավաքածու, ընդամենը 10 դրամով, որը իր մեջ ներառում է ամենաառաջինը լվացքի փոշին, որը մեր նորացված ֆորմուլայով է ներկայացված, մեր լվացքի փոշները ասեմ, որ Գերմանիայում են արտադրվում, չեմ հիշում ընկերության անունը, բայց շատ հայտնի ընկերությունում, իդեպ այդ մասին էլ վիդեոն է, որ մի քիչ թերթեք լենտաս կտեսնեք, շատ հայտնի ընկերություն է արտադրում մեր փոշիները, որը առանց քլորիա ու ֆոսֆատների ու առհասարակ մեր փոշիները ես երկար տարիներ իրենց օգտագործում եմ, սա ընդհանրապես վերաթողարկված տարբերակն է, բայց մինչև էդ էլ ունենք փոշիներ, որը էլի պակաս լավ որակ չուներ, ես մեծ սիրով օգտագործում եմ ու ասեմ, որ ամեն լվացքի հետ չասեմ, քանի որ ես երկար եմ օգտագործում, կարող եմ լրիվ հանգիստ ասել, որ նույնիսկ 1 տարի, եթե շորը անդադ լվանում ես, հա, ինքը բացարձակապես չի փչանում եւ ամեն լվացքի հետ կարծես թե ինքը նորանում է, քանի որ ինքը պահպանում է գույները, չունի արդեն ասեցի ֆոսֆատներ եւ չի վնասում եւ շորին եւ ամենակարևորը շորից բացի նաեւ չի վնասում ձեզ, քանի որ ֆոսֆատները նրանք ովքեր որ չգիտեն, իրանք շատ վնասակար նյութեր են, որոնք մեր մաշկի հետ շփվելով անցնում են բնականաբար մեր օրգանիզմ եւ թույլատնում են մեր իմունիտետը եւ հատկապես երեխաների համար ինքը շատ վտանգավոր է եւ մեր բոլոր փոշիները ասեմ, որ լրիվ անվտանգ են, նաեւ կարող եք իրանով մանկական շորեր լվանալ, իրանք ունեն բոլորը 0+ մագնիսիումը եւ այնպես որ կարող եք հանգիստ օգտագործել։ Ու բացի այդ շատ եմ լսում, երբ ասում են ձեր փոշիները թանկ են, մեր փոշիները թանկ չեն սիրելիներս, մեր 800 գրամանոց փոշին ինքը խտացված է, կոնցենտրացված եւ հավասարազոր է 3 կիլոգրամին։ Եվ եթե այսպես բաժանենք, հա, կոնսուլտանտի գնով, ներքին գնով, եթե գրանցված խորհրդատու եք, եթե բաժանենք իր գինը իր կիլոգրամների միջև, կստացի, որ դուք իր 1 կիլոգրամի համար վճարում եք ընդհանրապես 6-ից 700 դրամ։ Հիմա ասացեք ինձ խնդրեմ, այսօր դուք փոշին 1 կիլոգրամ փոշու համար ինչքան գումար եք վճարում եւ արդյոք այն փոշին, որ դուք առնում եք,
նույնքան անվտանգ է, հա, նույնքան լավն է, ինչքան որ մերը։ Ես քանի տարի օգտագործում եւ ձեզ վստահ ասում եմ, ես այն փոշիներն եմ օգտագործել, որոնք դուք բոլորդ օգտագործում եք, հա, հայտնի Արիելը եւ մնացածը ու ասեմ, որ հաստատ ինքը եւ գնային իմաստով եւ որակային իմաստով հաստատ ինքը գերազանցում է բոլորին դա կարող եմ վստահ ասել ու բացի հետ էլ ասեմ որ ինքը բացի մեզանից նաեւ չի վնասում բնությանը, հա, բնությանն էլ ինքը չի վնասում, շատ իր սաստավը կարող եք հանգիստ կարդալ, կատալոգի on-line հղումը էլի կա իմ edge-ում, կարող եք նայել թերթել եւ ծանոթանալ նաեւ իր սաստավին, կտեսնեք որ ոչ մի վնասակար բան ինքը իր մեջ չունի։ Ահա, սա լվացքի փոշին, որը նվերներից մեկն է, երկրորդը ուլտրակոնդիցիոները, որը էլի վերաթողարկված տարբերակով է եկել եւ ի տարբերություն նախորդների երեխեք մի քիչ իմ կարծիքով հոտերը ավելի լավացել են ու ավելի թունդ չասեմ, բայց թունդ չեն, բայց ավելի լավացել են հոտերը։ Ինձ որ շատ են դուր գալիս այս նոր վերաթողարկված տարբերակները եւ այսպիսի մի տուփը, որը եթե չեմ սխալվում, կես լիտր է, նախատեսված է 30 լվացքի համար, այսինքն այսպիսի մի կոնդիցիոներով դուք կարող եք 30 լվացք անել եւ հենց իր գլխիկը, եթե այստեղ երևում է, գլխիկը իր չափիչ բաժակ է, հա, մի այսպիսի փոճուր բաժակը ինքը լրիվ բավական է 4-ից 5 կիլոգրամ թոր լվացք լվանալու համար։ Եվ իդեպ ասեմ մեր փոշիներն քանի որ խտացված են, իրանք ունեն հատուկ գդալներ, որոնք հենց փոշու հետ գալիս են, երբ որ պատվիրում եք, գդալով, ուրեմն եթե լվանում եք ձեռքով 10 լիտր ջրին, հարկավոր է լինում ավելի պատկերացնում եք 20 գրամ եւ ինքը իդեալական կանի ձեր լվացքի։ Իսկ եթե անում եք լվացքի մեքենայով 4-ից 5 կիլոգրամ լվացքի համար կպահանջվի ընդամենը 40 գրամ լվացքի փոշի։ Եվ ասեմ, որ այս լվացքի փոշին ես օգտագործում եմ մոտ 1-ից 1.5 ամիս։ 1-ից 1.5 ամիս հանգիստ ես իրան օգտագործում եմ մեկ տուփը ու բնականաբար ինքը գալիս է ավելի էժան, դե որակի մասին արդեն ասեցի։ Շատ որակյալ։ Իսկ ինչ վերաբերում է ուլտրակոնդիցիոներին, ասեմ, որ ինքը արոմա կապսուլներով է ու որն է դրա առավելությունը, որ երբ որ շորը լվանում եք, բնականաբար ինքը տալիս է համապատասխան թարմություն եւ շատ նուրբ հոտ ու բացի հետ ինքը մարմնի ջերմություն, երբ որ ինչ-որ շորիկ է, հա, հագնում եք մարմնի ջերմություն, այդ ուլտրակապսուլները իրանք բացվում են ու շատ հաճելի հոտ է գալիս շորիկից, այնպես որ այս շատ խոսքով շատ կսիրեք, ես շատ սիրում եմ, իր համարյա բոլոր հոտերն էլ օգտագործում եմ պարբերաբար եւ ամենակարևորը մեր այս պյատնավվադիտելը, որի մասին ինձ թվում է երևի կին չկա, ինչպես որ գազի հեղուկները, մեր լաքահան միջոցների մասին էլ, եթե ոչ մի տեսակի պրոդուկտից չեն օգտվում, գոնե մեր լաքահանիչն ու մեր գազի հեղուկը գիտեն բոլորը եւ հենց այս լաքահանիչը նախատեսված է սպիտակ շորերի համար, ինքը էլի իր մեջ ոչ մի վնասակար բան չունի, քլոր չունի եւ հենց դրա համար էլ ինքը բնականաբար չի փչացնում շորերը, երբ որ իրանով փորձում եք ինչ-որ լաքաներ հանել, հանում անգամ շատ խորը լաքաներ, շատ հին լաքաներ, այնպես որ ինքը հրաշք միջոց է ուղղակի, սա կոնկրետ նախատեսված է սպիտակ շորերի համար, ունենք նաեւ գունավորի համար նախատեսված, որով ես բնականաբար փոքրիկ բալիկներ ունեմ եւ ովքեր ունեն կհասկանան թե լաքաները ինչքան անպակաս են հա մեր կյանքից ու երբ որ նույնիսկ գունավոր շորեր, հա, փորձում եմ այդ լաքահանիչով, փորձել եմ բազմիցս հանել այդ լաքահանիչով, բացարձակապես ինքը շորին չի վնասել։ Ես սիրում եմ ասել, որ ինքը ժավել է, ժավելի նման հանում է այդ լաքան, բայց բացարձակապես չի վնասում շորերին, այնպես որ եթե չեք փորձել մինչև հիմա, ապա այդ միջոցները անպայման փորձեք։ Մի խոսքով, բոլոր նրանք ովքեր որ կմիանան, կստանան այս 3 կտոր հրաշալի միջոցները տնտեսական ընդամենը 10 դրամով։ Այնպես որ Կարինե ջան, տեսնում եմ միացար, բարև, Նազարյան Կարինե, հայտնենք լուրը, թե չհայտնենք Կարինեին։ Լավ, արի հայտնենք, Կարինե ջան, քանի որ եկար, հետո էլի կնայես, բայց քո մատանին ցած անգել։ Կարինե ջան, շահել ես մեր խաղարկությունում արծաթյա զարդ է շահել, որը հուզմունքից ցած թռավ ձեռքիցս։ Հեսա փորձենք գտնել ու քեզ ցույց տալ, եթե գտնենք։ Եթե չէ, իմացիր, որ զարդ է շահել, կապվի ինձ հետ ու մոտեցի գրասենյակ, որպեսզի ստանաս քո նվերը։ Ամեն դեպքում Կարինեն տեսա, չի կարող չհայտնել, որ ինքը շահել է րոպե առաջ ուրախացնել նրան։ Եվ այսպես երեխեք ջան, ասեմ, որ մեր կատալոգը գործում է մինչև ամսի 17-ը ներառյալ եւ բոլոր նրանք ովքեր որ գրանցված չեն, կարող եք գրել կամ զանգել ինձ, իմ կոնտակտները կան իմեջում,
Եվ ես էլ եմ ասում, մեծագույն սիրով ձեզ ցույց կտամ, կսովորեցնեմ ու ձեզ համար կբացահայտեմ մեր ընկերությունից գնումներ անելու բոլոր առավելությունները ու երբ մի անգամ օգտվեք, ինքներդ ձեզ վրա կզգաք, կհասկանաք ու շատ բարձր կգնահատեք, ինչպես ես եմ շատ բարձր գնահատում եւ 10 տարի շարունակ մեծագույն սիրով իմ գնումներն անում եմ ընկերությունից, իսկ արդեն վերջին 2 տարին բացի գնումներն անելուց նաև ես իմ բիզնեսն եմ կառուցում ընկերության հետ։ Ընկերությունն նաև տալիս է այդպիսի հնարավորություն կատարել խելացի ու շահավետ գնումներ ու դրա հետ մեկտեղ նաև գումար աշխատել ընկերությունում, նրանք ովքեր որ չգիտեն, դա եւս մի առանձին ուղղություն է եւ իհարկե այդ ուղղությունները ընտրում եք դուք ինքներդ ձեր ցանկությամբ։ Եթե հետաքրքիր է, եթե չէ, ուրեմն ընտրում եք համագործակցության տեսակներից այն մեկը, որը որ ձեզ ավելի հաճելի է։ Եթե ուզում եք ուղղակի օգտվել, խնդրեմ համեցեք, ոչ մի խնդիր չկա։ Եթե ուզում եք օգտվել եւ նաեւ ձեր բիզնեսը կառուցել, գումար աշխատել դրա միջոցով, դա եւս էլի խնդիր չի։ Ես էլի մեծագույն սիրով ձեզ ցույց կտամ, կսովորեցնեմ, կպատմեմ մեր ընկերության բոլոր բիզնես հնարավորությունները, որին ես երևի մեկ օր առանձին եթեր կտրամադրեմ, հա, մի օր առանձին դրա մասին կխոսենք, թե ինչ առավելություններ է տալիս, քանի որ on-line գնումների մասին անընդհատ խոսում եմ, պատմում եմ ձեզ, բայց բիզնեսի հետ կապված այդպես մանրամասն ինչ որ եթեր դեռ որ չի եղել, անպայման խոստանում եմ առաջիկայում այդպիսի մի եթեր կանենք, որի ընթացքում ես կպատմեմ, թե ինչ առավելություններ է տալիս մեր ընկերության հետ բիզնես սկսելը եւ իհարկե եթե կլինեն համապատասխան հարցեր, մեծ սիրով կլսեմ, մեծ սիրով կմանրամասնեմ ու ձեզ համար կբացահայտեմ ու կանեմ որոշակի բացահայտումներ, քանի որ շատ թյուր կարծիք կա հիմա մեր ընկերության հետ կապված եւ օգտվելու եւ բիզնեսի հետ կապված շատ թյուր կարծիք կա մարդկանց մոտ, որը բնականաբար ես կփորձեմ ճիշտ ներկայացնել հնարավորինս եւ ձեզ տալ հնարավորինս ճիշտ եւ ամբողջական ինֆորմացիա մեր ընկերության բիզնես հնարավորությունների մասին, որոնք էլի քիչ չեն եւ այսօր երեխեք ջան, ինքը շատ լավ հնարավորություն է, հատկապես այսօրվա պայմաններում, երբ շատերը մնացին անգործ, եկեք բան չանենք, հա, բացենք փակագծերը, շատերը մնացին անգործ, իհարկե շատ ցավալի է, ասեմ, որ մեր ընկերությունը տալիս է հնարավորություն բոլոր ցանկացողներին, անկախ տարիքից, անկախ սեռից, անկախ կրթությունից, հա, ընդամենը լսել, հասկանալ, թե ինչ է առաջարկում եւ ինչի համար է ինքը ձեզ վճարում եւ փորձել այստեղ գումարներ աշխատել։ Այնպես որ օգտագործեք այդ շանսը, ձեզ համար նաև էլ եմ ասում կբացահայտեմ մեկ առանձին օր նաև մեր ընկերության բիզնես հնարավորությունները, կտեսնեք, որ ինքը շատ լավ հնարավորություն է հատկապես կանանց համար, քանի որ ես իմ փորձն ասեմ, հա, ես այստեղ եկել եմ, ասացի արդեն 10 տարի օգտվում եմ ընկերության պրոդուկտից, բայց շատերի նման ես էլ էի կարծում, որ ընկերության հետ բիզնես անել դա նշանակում է լիքը ապրանք առնել ու ծախել։ Ինձ թվում է ձեզանից երևի 90%-ն ու ավելին իմ նման են մտածում հենց հիմա։ Ես էլ այդպես էի մտածում, բայց մարդ չկար համապատասխան, որ ինձ բացատրեր, որ չէ, այ Մանուշակ ջան, այստեղ ապրանք ծախելով չեն մարդիկ թող աշխատում, այլ ավելի խելացի տարբերակներով։ Եվ Մանուշակս էլ խելոք, քանի որ մարքեթինգ պլանը չգիտեմ որտեղից էր ձեռքս հայտնվել, բայց ես ունեի մարքեթինգ պլան, ես տեսել էի մարքեթինգ պլանը նրանց համար ովքեր որ չգիտեն, մեր պարգևավճարների սանդղակն է, հա, թե ինչքան ապրանքաշրջանառության համար, ինչքան պարգևավճար կարող ենք ստանալ, եւ այդ մարքեթինգ պլանը տեսնելով, այդ թվերը տեսնելով, բնականաբար ես արդեն սկսեցի խելապատառ ինչ-որ գործողություններ անել, որոնք բնականաբար ճիշտ չէին այդ պահի համար, բայց այդ պահի համար ես այդպես էի կարծում, ես մտածում եմ, որ այդպես կարող եմ գումար աշխատել, ես այդպես էի անում, այսինքն առնում էի լիքը ապրանք, իրացնում էի այդ ապրանքները ու հետո էլի մի խոսքով մինչև որ հոգնեցի ու այդ ամեն ինչը թողեցի եւ մնացի ընդհանրեն ընկերության սովորական հաճախորդ եւ արդեն 2 տարի առաջ այնպես ստացվեց, որ էլի լրիվ պատահական, չնայած համոզված եմ, որ կյանքում պատահական ոչ մի բան չի լինում, քանի որ ես ինքս անձամբ չէի գնացել գրանցվելու, ես ուղղակի ինչ-որ գրասենյակից օգտվում էի ու գրասենյակի աշխատողը այդ օրը ամուսինս էր գնացել ինչ-որ բան վերցնելու, քանի որ իրեն էր հարմար,
առանց ինձ հարցնելու, ուղղակի տվյալներս էլ վերցրել ամուսնուցս, ամուսինս էլ կարծել է, որ կարգը այդպես արի, պիտի տվյալները երևի տան ու ինչ-որ ապրանք առնի։ Այդպես տվյալներս տվել էր ու ինձ այդ գրասենյակի աշխատողը գրանցել էր, ես ստացա համապատասխան նամակները, որը ինձ շատ ջղայնացրեց, որովհետև այդ դառը փորձը մի տեսակ հələ որ մնացել էր հա մեջս ու չէի ուզում էլի անդրադառնալ առհասարակ Ֆաբերլիկին ու մնացածին, քանի որ նախորդ նաստավնիկներից մի քիչ տխուր բաժանվեցինք եւ կներեք Եվ այսպես երեխեք ջան, երբ երկրորդ անգամ ինձ գրանցեց իմ նաստավնիկը Արշալույսը, եթե այստեղ տեսնում ա ողջույն, քեզ շնորհակալություն, որ առանց իմ իմացության երկրորդ անգամ ինձ գրանցեցիր, եւ քանի որ ելի եմ ասում, ես պրոդուկցիան շատ եմ սիրում ու այդ ընթացքում է թեև գրանցված չէ, բայց օգտվում էի պրոդուկտից, մեծ սիրով օգտվում էի ու երևի Էլի եմ ասում, պատահական ոչ մի բան չկա կյանքում, ես երազում էի գրասենյակ ունենալու մասին, երբ որ առաջին անգամ էի գրանցվել եւ արդեն երկրորդ անգամ գրանցվելուց այնպես ստացվեց, որ իմ երազանքը իրականացավ եւ ես ունեմ գրասենյակ Արտաշատում, որը, չգիտեմ, ես շատ սիրում եմ եւ եթե կան արտաշատցիներ, ովքեր որ դեռ չեն օգտվում իմ գրասենյակից, ապա համեցեք, մենք շատ բարձր մակարդակի սպասարկում ենք իրականացնում եւ պատրաստ ենք յուրաքանչյուրից սպասարկել եւ եթե ուզում եք նաեւ գրանցվել, կարող եք նաեւ մոտենալ մեր գրասենյակ։ Ասեմ գրասենյակը գտնվում է Արտաշատ քաղաքում Երևանյան 7 հասցեում։ Եկեղեցի տանող ճանապարհին։ Ինչ էի ասում, մտքերս շեղվեցին։ Բայց ամեն դեպքում էլ եմ ուզում ասել շնորհակալություն, այդ էի ասում, որ շնորհակալություն Արշալույսին, որ ինձ երկրորդ անգամ գրանցեց ու բերեց ընկերություն եւ արդեն երկրորդ անգամ, երբ որ գրանցվեցի, բնականաբար արդեն 2000-ական որ թիվներ աստվածին 2-3 տարի առաջ էր դա, հա, դեռ մի տարի ես գրանցված էի, մի տարի օգտվեցի ուղղակի ու համացանցը այդ շրջանում շատ լավ զարգացած էր ու ես համացանցում սկսեցի համապատասխան նյութեր ման գալ, հասկանալ ինչա ցանցային բիզնեսը, հա, քանի որ չէի ուզում էլի առևտուր անել, քանի որ դա ուղղակի իմ համար արդեն ձանձրալի էր ու հասկացա, որ առևտուր անելով առհասարակ մեծ փողեր չես աշխատի։ Ու բոլորդ էլ ասում եմ, եթե զբաղվում եք առհասարակ Ֆաբերլիկով, իմացեք, եթե ուզում եք լավ գումար աշխատել Ֆաբերլիկում, շեշտը մի դրեք վաճառքների վրա, քանի որ վաճառքով կարող եք ընդամենը 1-2 կոպեկ աշխատել, այնքան որ ինչ որ տարական ապրանքների համար, հա, թե չէ այդպես գլոբալ գումար մեծ չեք աշխատի։ Եթե ուզում եք իրոք լավ գումարներ աշխատել, ուղղակի ֆիքսվեք բիզնեսի վրա։ Բացահայտեք թե ինչա բիզնեսը, ինչպես կարելի է ճիշտ աշխատել եւ իհարկե անցեք գործի։ Եվ այդպես արդեն երբ որ կար համացանցը, ես երկար փորփրեցի, գտա, հասկացա, թե ինչ ցանցային բիզնեսը առհասարակ Իրանից ներկայացնում, իհարկե մի քիչ երկար ժամանակ ինձանից պահանջվեց այդ ամեն ինչը ճիշտ հասկանալու, քանի որ այդ ընթացքում էլի սխալ գործողություններ արեցի, բայց ամեն դեպքում հասկացա, թե որն է պրինցիպը, հա, սկզբունքը որն է այստեղ, ոնց ճիշտ աշխատել, որ գումար աշխատելու, բնականաբար այդ օրվանից արդեն ես լրիվ ֆիքսվել եմ բիզնեսի վրա, աշխատում եմ ու իհարկե օգնում եմ բոլոր այն կանանց աղջիկներին, ովքեր որ ուզում են բացի շահավետ ու խելացի գնումներից նաև բիզնես կառուցել ընկերության հետ։ Այսօր եթերից մի տեսակ այսպես շատ խառը շիլաշփոթ ստացվեց, հա, սկսեցինք արծաթազարդերի խաղարկությունով, անցանք իմ պատմությունով, որը չէի նախատեսել պատմել, բայց ոնց ասում են, խոսքից խոսք բացվեց ու ես վերհիշեցի այս ամբողջ ճանապարհը ու ձեզ պատմեցի։ Մի խոսքով, շատ գլուխները չտանեմ։ Այս իմ արփենիկներ։ Արփենիկ ասա բարև ձեզ։ Այսքան երեխեք ջան, շատ գլուխները չտանեմ, ասեմ, որ էլ կարող եք գրանցվել, ինչպես օգտվելու, այնպես էլ բիզնես սկսելու համար։ Երկու դեպքում էլ ես մեծ սիրով բոլորիդ կօգնեմ, եթե կլինեն այդպիսիք։ Այնպես որ այսքանը, երևի թե այսքանով ավարտենք, որովհետև Զայրատ կասել է հեսա արդեն նստում։ Մեզ նաև միացավ Աստղիկը։ Աստղիկ ասա բարև ձեզ։ Բարևի։ Բարև ձեզ։ Ահա, եւ այսպես արդեն մենք աղջիկներով ավարտենք այս եթերը եւ ձեզ ասենք տեսություն, շնորհակալություն, որ մեզ հետ եք, դիտեցիք, լավ եղեք, ձեզ մաղթում եմ հաճելի օր։ Տեսություն։ Տեսնեմ ոնց եմ անջատում։